Այսօր ժամը 12:30-ի սահմանում Գյումրի բժշկական կենտրոնի տարբեր մասնաշենքեր բերվել են, ուրեմն թվով 8 հոգի, մանկական բաժանմունք տեղափոխել են 5 երեխա, որից երկուսը մահացած, երեքն էլ գտնվել են ծանր, ծայրահեղ ծանր վիճակում, որոնց ցույց է տրվել առաջի բուժօգնություն և վերակենդանացման միջոցառումների անցկացում, անցկացվել է արհեստական շնչառության վիճակների կայունացում և հիվանդները ճիշտ հիմա արդեն այս ընթացքում տեղափոխվում են ավելի մասնագիտացված կլինիկաներ Երևանի, երկուսը Վիգմոր կլինիկայի հետ են պայմանավորվածությունը, մեկը Սուրբ Աստվածամայր կլինիկա, իհարկե նախարարության օգնությամբ այդ ամենը, և այս մասնաշենք բերել են երեք հոգի, որից մեկը էլի մահացած է եղել, երկուսն են մեկ կին, մեկ տղամարդ, երկուսն էլ ունեն բազմաթիվ էլի վնասվածքներ տարբեր տեսակի, ցույց է տրվել առաջի բուժօգնություն, կնոջը ևս վերցվել է արհեստական շնչառության, վիճակի կայունացում, հիմա ինքնաթիռ սանավիացիայով տեղափոխեցին, տեղափոխում են Երևան Էրեբունի բժշկական կենտրոն։ Մի հիվանդը հիմա հետազոտման և բուժման փուլում է, հասկանանք ինչ վնասվածքներ ունի վերջնական, որպեսզի կարողանանք պատկերացնել, այստեղ է մնում, թե շարունակում է ևս էլի մասնագիտացված կլինիկաներ։ Բժիշկ ջան, երեքը երեխաներն էին և մեկ մեծ, այսինքն չորս հոգի տեղափոխվեց Երևան։ Չորս հոգի տեղափոխվեցին Երևան, մեկը մնաց այստեղ։ Տեղափոխվում է սանավիացիայով Երևան, կինը, հավանաբար երեխաների մայրը, այս տղամարդն է մնում է հələ այստեղ։